Բարի երեկո, ոնց որ թե եթերում ենք, ժողովուրդ ջան, ոնց որ թե շուտանից չենք տեսել իրար, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, տխուր եմ, որ նման իրավիճակներում ենք տեսնում, տխուր եմ, որ զուտ սփոփում ենք եթերներով, սուր արտահայտված մտքերով, խոստով մի սենց անեկդոտ կար մի ժամանակ, հիշում եք, անեկդոտով սկսեմ ամեն ինչը, որ միգուցե համ ծիծաղենք, համ հասկանանք, համ խորանանք. Մի հետ ակիր անեկդոտ կար ճապոնացների, արտաշացների, մեկ է մարդունեցների մասին. Ուրեմն ես երեքը մի վագոնով տեղ են ետում, այն սուրախները, որ իրար ծանոթացել են, բան ունի ճապոնացի, ունի արտաշացի, ունի մարտունեցի, բան ու ճապոնացին բերում եմ, ճապոնական մագնիտաֆոն է դնում, սկսում եմ միացնել, բան դեմ մարտունեցին ու արտաշացին, կարոչի ցենց լոմկոված, նայում են արա ճապոնական մագնիտաֆոն այն ժամանակները, ինչ մասն է խոսքը, ոչ ոք մագնիտաֆոն սկսում է լավ չաշխատել, էլի փաթաթել կասետը, ուտի սուտի ճապոնացին հոգնում ջղայնանում է, ակուստիկից շպրտում այս մագնիտաֆոնը, դե արտաշացին ու մարտունեցին ձեզ չտեսին, եմ անալ այս ինչ է ստանում, ես իմ մոտ ես ինչ հեղինակություն ա, ինչ ապրանք ա, դե ճապոնացին իրանից դավորնի նստած հետ մամ արտունեցին ու արտաշացին մանթո են, ինչ անել, ինչ չանին, մարտունեցին հետ մի մեշը կարտոշկա բերում, սկսում ա մաքրել, ակուշից շպրտել, մաքրել, ակուշից շպրտել, ես արտաշացին ու ճապոնացին խառնում են իրար, ասում են ես ինչ եք անում, արա մեր մոտ ցենց բան ման մարտունեցին են արդեն իրանից դավորնի, ասում ա մեր մոտ այնքան կա, որ լիքը կտամ ձեզ, դե հիմա ճապոնացին ու մարտունեցին դավորնի հետում են, ես արտաշացին մանթրաշ հետում ա, ինչ անի, ոնց անի, ոնց իրա մանթոն հանի մեկ էլ մյուս, մեկ է բռնում այս մարտունեցում վեգալում, ակուշի շպրտում ա, ես ճապոնացին խառնում ա իրար, ասում ես ինչ ա իրար, դու խելքը չես գցել, ես կո մենքոն, ասում ամ մի մտածի, դրանցից մեր մոտ շատ կան, գիտեք ժողովուրդ ջան, անեկդոտս ինչի, ինչ հետ եմ ուզում սինթեզավորել կամ զուգահեռել մեր այսօրվա իրավիճակին, էլի ասենք պրոֆեսորների, քննադատների, ամեն ինչի ոնց որ պակասը չունենք, ցավոք սրտի զոհվեցին նրանք, Հայաստանից հեռացան նրանք, ովքեր որ երևի պայքարողներն էին, գործանողներն էին, աշխատողներն էին կամ ինչ-որ բան, ասենք Հայաստանում մնացին միայն ու միայն թելադրողները, հրամանատարները, առանց զինվորների գեներալները և շատ-շատ բաներ, արդեն 3 տարի է, 3 տարի է երկիրը էտապ-էտապ, հատիկ-հատիկ, անձ-անձ կործանում են, և մենք իրենց ինչ վիավորանք, ինչ ասեմ, նսեմացուցիչ, ինչ ասես, որ չենք ասում, բայց այդ մարդկանց գործը աչա, այս մարդիկ շարունակում են իրենց գործը, այս մարդիկը պարտորի իրենց գործը տանում են առաջ, այս մարդիկ չեն շեղում ճանապարից, բայց մենք դավաճանվում ենք, մենք մեզ ինքներից, բոլորից, մեր հայ տեսակին, ես վերջերս մի այնպիսի ընտրությունից հետո մի այնպիսի տպավորություն ա եղել, որ արդեն Նիկոլա Պորնիկներին կոտրել կամ ջարդել կամ վարկաբեկելու այնքան անհրաժեշտություն չկա, որքան որ Նիկոլի դեմ դուրս եկած բոլորի դեմ, այսինքն հայացքներ, տեսակետներ, անձնական շահեր, կարելի հայրենիքի անունից խոսել, իրական հայրենասերին լրացնելով, անձնական շահերը թելադրելով, ինչ կատարվեց, Ծառուկյանը դարձավ անբարոյականի զավակ, այսինքն Դոդի Գագոն եղավ Բոզի տղա, պետք մենք չենք ասում, այդ ինքը իր երթումից
ինքն իր խոսքից, ինքն իր արարքից, իր գործողություններով, թե հիմա ինչ, հայատի մեջ արյունություն ունի, կամ լիքը փող ունի, ուրեմն բոզը տղա, չի, եկեղեցիա սարքեր, մեղքերի ծողություն են գլխի սարը, բայց թե որ ազգաբնակչությանը, ազգին ու հայրենիքին դավաճանեց, դա ոչինչ, ճանդան նրի, մեր գագոնա, եփելի կեցան, մեր կումանը կշպրտի վրեքը, ու տենց, ծանրա լինելու ասլիքս, բայց շատ տեղին, տեղին, որովհետև հայրենիքի կործանման արկա գործընթացը, վերացել ենք մի հետևյալ շոուի, որտեղ մրցակցությունը քննադատությունների, վարկաբեկումների, ու ասենք փոխարենը հայրենիքի ցավով տարապենք, հայրենիքի սիրով գործենք, այլ դարձել ենք մի վերտուալ կապիտներ, խոսում ենք ամեն ինչից, չենք անում ոչինչ, չունենք դիպուկություն, չունենք միաբանություն, գերադասելով ինչ-որ գրել, թաքնված ուրիշի նկարի ներքո, կամ ասենք ուրիշի դեմքով, կամ երրորդի խոսքը կրկնելով, քննադատենք, վերլուծենք, հետագայում ենթակա լինենք այն օրենքներին, որոնք այսօրվա կոմունիկացիոն իշխանությունները մեր գլխին բերում են. Փաստեր եւ փաստեր, որ այսօր որքան մենք իբր անդիմացած խոսում ենք, բայց ենթարկվում ենք նրանց իսկ թելադրանքներին, նրանց կանոնակարգին. Սահմանից արդեն թուրքը ներխուժել է Հայաստան, դիրքավորվում է, մարզերը, գյուղերը, հարևան քաղաքները իրար նկատմամբ անտարբեր, դե ինչ, ու մեր պետք գորշ, ոնց էր ասում, Շուշին, Մինձևի քաղաք էր, Սյունիքը լեռներ են, մեզ ինչի ա պետք լեռները, Արաջան դաշտավարը շող կրակ, վայ, թու, ոնդեղ չի լմնավ, մեր ինչ մի ա պետք, են էլ են Արազդայանի կողմեր արայն, երասքները ասի կողմերը, քյարքի ճանապարհ այդ պայժումը, մեզի պետք է այդ պայժումը հելնենք, մեզի պետք չի տանք թուրքերին, թող իրանք տանջվեն են, Նախիջևանից գան, մտնեն երասքի մեջով, ջանդամ են, Մարատի մարզպետ են, հենց ինչ անունը դրա են, մի վաղ քարքին հարգում է, ասեն են քարքի աչքից ընկել, թուլ են, որն արդեն պոռնիկը էլի, ռազմիկը. Եվ դրա կոյնակից բարձույս կոյնակ չէի խանում, իսկ հիմա վազմինք դա թուրքի հետ բարեկամություն կան, իրա զավոդը դեր չեն տա, զավոդի կողքով կանցնեմ, կել են այդ քյարքի դժվար ճանապարհները կիշտեմ, բա մեզի պետք է քյարքի ուղերներ, հենա մարդունի տակով կմտնեմ Մադինայի մեջով, ընդեղ ովշեմ դարբանդի ձորերով ու սենց սելիմի ճանապարհներով կգամ, այստեղ ի հայտակարի Ռոբերտ Քոչյանի հետևյալ դավաճանությունը, Մարտունին Սելիմի ճանապարհը սարքեց, ավարտեց, որ անցներ 15 տարի Նիկոլ Փաշևի ընդար իշխանության, որ երգիր է տար Թուրքին, Մելքոնյան գագո բոզի տղան իմ քայլական հեռուստաեթերով հայտարարի, ինչ զարմացրին մեզի Սելիմիջ այդ քյարքի ճանապարհով, հետով տան, մտածում եմ մենք բանը ուրիշ ճանապարհ չունենք, բանով գնանք Գորիս, Զանգեզուր, նկատմունով Սելիմի ճանապարհը, ով ասարքեց Սելիմի ճանապարհը, որի հիմքը դրվել էր սովետականության ժամանակ, երկար տարիներ, մեծ բարդություններ, շատ քչեր են այդ ճանապարհը, միշտ ճանապարհ լինելը, այդ տեղանքները տեսել, իսկ ես շատ անգամ եմ տեսել, թե ինչպիսի դառն ու դաժան, ինչպիսի անմարդկային անցանելի լեռները գետին տրվեցին, ճանապարհները սարքեցին առավել ևս հեղափոխությունից հետո վերջին տարիների Ռոբերտ Քոչյանի ջանքերով ուշներին։ Եվ այդ ճանապարհը կրկին փրկությունը հայության, եթե երասխավանը տանք թուրքերին, քյարքին տանք թուրքերին, կրկին փրկությունը նորից գալիս է Ռոբերտ Քոչյանի սարքած ճանապարհը, այսինքն ինչ դժբախտությունների մեջ լինում ենք, ինչ դժբախտությունների մեջ ընկնում ենք, միևնույն է Ռոբերտ Քոչյանը, մեղադրելով նրան, օգտվելով նրա թողած բարիքներից։ Հարգելի ժողովուրդ, ինչ որ մի քանի թուլեք,
ասենք պատգամավորն էր կոչված դեպուտանտ եք ազգային ժողովում բանակում հայտարարում է որ իրենք ծառայության ժամանակ սոված են մնացել են կները կարգավիճան համար Ալեն Սիմոնյան ասում է դերեզ մանուսներում էի հացուտում սովարճունալու համար ու ոչ մի ինտելեկտ հարց չի առաջանում դուք ամբիոնիտ խոսում եք ամբիոնիտ զամբագորգոր ասում եք դարիջում նստած է մեկ մարդ որի անունը Մելքոնյան Գագույա որը ձեր հացի ջուրը այդ ձեր ծառայած ժամանակաշրջանում ինքն է եղել պարտավորված ապահովել զորամասերին հաց, ջուր, հագուստ ու նմանատիպ շատ բաներ։ Այդ ում վրա եք մնաց գալի, շուր արեք եւ այդ հարցը թե ինչ եք սոված եղել, իմ իմանալով բանակում չմոներն են սոված մնացել։ Այսինքն զաչումարի դեղած տականքներն են սոված մնացել։ Սա մեկ։ Բանակը մանկապարտեզ սարքեցին, 7000 հոգու մորթեցին։ Իսկ այս սոված զինվորների ժամանակ թուրքը վախենում էր Հայաստանի մոտ գոյներ զենքով մոտենար սահմանին։ Տարբերություն տեսնում եք։ Այդ հարց խիչ եք տարի Մելքոնյան Գագուին։ Ասեք Մելքոնյան Գագուին, մենք մեր ծառայության ժամանակ սոված էինք եւ դու այսօր պատգամավոր ես նստած Նիկոլ Փաշինի կողմից ինչի ենք մենք 2000 թվականներից մինչեւ ձեր ծառայության ավարտները սոված եղել զորամասում դրա պատասխանատուն եղել է Մելքոնյան Գագուը թե որ ասում եք նախկին թալանչիները նախկինները դուք նման ձեր այսօրվա հիմակիցներ գրզոյի, այդ Մելքոնյան Գագուի ու շատ ու շատ նմանատիպ տականքներին վերելցել եք ազգային ժողով, սրանց անունը մաքրել եք, որ սրանք չեն, որ նախկին թալանչիներն են, մեղադրում եք նրանց, ովքեր որ պետության կառուցելու համար ոչինչ չեն խնայել։ Թալանել են։ Ինչ-որ մի բան արել են, չէ՞ որ թալանել են։ Ստեղ նորից եւս մեկ անեկդոտ։ Չգիտեմ, հոգնելու եք, թե չեք հոգնելու, ես ամենակերպությամբ եմ ասում, մենք ենք դավաճանը, եւ ոչ թե Նիկոլ Փաշինյանը, նա հավատարիմ է իր ծրագրինը, մենք ենք դավաճանում ինքներս մեզ, մեր պատիվը, մեր նամուսը, որ թույլ ենք տալի տես տականքներ, հանում մատերիալներից ենք խփում, ցուցենք տալի թե ինչեր են ասում են բոզտողը ռոստամեր մյուս բոզտողը մյուսի ինչ են խոսում ինչ չեն խոսում այլ մի հատ հանում են ցուցադրում են ասենք տեսեք ինչեր են խոսում փոխարենը նմանատիպ տականքների սերիալները վերջացնելու համար դրանց ոտը ջարդ են մի 6 ամսը սրոկից եք վախենում գիշերով գնացեք ուշ կբռնվեք բայց բարոյական առաջարկների համար 10 տարի կարելի է նստել եթե դուք այդքան Ես Հայաստանում լինեի, ասենք, ես իմը ստանեի, ես չի որ ասողա։ Ստեղ, ոնց ասեցի, եվս մի հատ անեկդոտ։ Ուրեմ, մի ինգեր էթմա Ամերիկա, մի 2 տարի հետո ընգիրոջը վիզա է տալի, ասենք, ընգերջան, հելարի մոտս ֆրա, ոշենտես, կյանք Ամերիկայում, ոնց ա, գնա։ Այս ընկերներն ու մեծ Ամերիկա արտենում այս ընկերից ինչ հարստացար, այսինչ կապտաղած ինչքան ուժ ունի հարստացել արա։ Վիլաներով, տարբեր տեսակի ավտոներով, Նյու Յորքում թվարտի եքո, Բի Յորքում եսիմ ինչով, Լոս Անջելեսում էլ չասեմ ինչ է։ Դու արջուտում խմում այսքան պատի վարգանք, բանը գարգ նստում անգլիշ կողք ասում, արա ախպեր ջան, ես ինչ ես արել, որ ես հարստացար արա, ես 2 տարում ես ինչ հեղափոխություն արի դու Ամերիկայի մեծ արմանը։ Մարի ախպեր, Նյու Յորքյան քարտիան բացում ասում, տերում ես են գետի վրայի կամուրջը, որ այս նայում ասում, հոր, այս շքեղ կամուրջը, ինչպես ինտեղ արա ասում, չէ, այս կամուրջը կառուցել եմ, այդ փողերով հարստացել եմ։ Ցուցարտալ ասում, տերում ես են շքեղ վիսոտներով միկրորայոնը, իր գեղեցիկ պրոսպեկտով, հետյոթային ճանապարներով եւ այլն, ասում, հա, տերում եմ, այդ են սարքի հարստացել եմ։
Վերջը, դիտողում ուտում խում, եւ այլն smart-ը ցինգերը հետա գալի Հայաստան։ Ասում եմ՝ տարի, ինքը չխաբարանում, ասում եմ՝ ախպեր, հելարի մի անգամ էլ դունդի հույրար էլի կարոչ։ Ես ելում գալիս եմ բանորատենում այ այս ցինգերը մի տարվա մեջ օյ քեզի հարստանալ։ Նաբերեժնի վրա կայնակի գործանի դեմ դիմացող մաթո տուն չի սարքե։ Մաթո շքեղություն չի սարքե։ Օպերայի կողքը արձանի հետևի մասում մարդ վիսոտնի շենքա կծի ամենը վերևի երկար մինքն ապրում։ Վերջո սենց էլի ուտում խում ու մեն հարց հատալի ասում ախպե, ասատնամ ես ինչ արիստեր, որ սենց բեսանք հարստացար էլի։ Մարի ծույստամ ախպեր ճան։ Կալիսա պատանը բացում։ Ասում տենում ես են ձորը վրայի մոստը։ Ասում ուրա։ Ասում Ասում եմ, չէ, չեմ տեսնում, ասում եմ, որդիս տենաս, որ այդ մոստի փողերով ես ինձ տուն եմ սարքել։ Ասում եմ, տենում ես այն թաղամասը, ասում եմ, չէ, ասում եմ, դրանով էլ ասում եմ, օշան։ Հիմա մեր երկրի վիճակն է։ Երբ որ խոսում եք Ռոբերտ Քոչյանի ժամանակների կամ նախկիների շատերի, ասենք, թաղամասի մասին, մի պահ բացեք ձեր պատուհանները, նայեք օրինակ Դավթաշենի մոստին, նայեք Եվյան մոստին, Հարտանակ մոստին, թե ոնց է կապիտալ վերանորոգվեց։ Նայեք Խանջյան փողոցը, նայեք այս տակադաները Երևանի, լայնացած ճանապարհները, Սելիմի ճանապարհը, դպրոցները, մանկապարտեզները, հիվանդանոցները, Աղետի գոտին, ինչքան ասեմ, որքան ասեմ, նայեք, ինչ հարստանային մարդիկ։ 10 տարի լինել պետական պաշտոնյա, կառուցել երկիրը, դե դուք մենք ցույց տվեք 3 տարվա մեջ ինչ եք կառուցել, բացի նախագծով, բյուջետային նախագծով նախատեսված փողոցային ասֆալտապատումների, ոնցակոշում, տեղանքային վերանորոգումներից բացի։ Դա ում նա պետք։ Այն ժամանակահատվածում, երբ ազգաբնակչության մեծամասնությունը աղքատության ծայրահեղ շեմին է հասել, երբ պատերազմի արդյունքը ցույց տվեց, որ երկիրը կործանեցին, մի խոսքով, մենք պարկապեկելով, քփուրտալով, քփուրի դեմ օրենքի անելով, այնքան ինտելիգենտներս աճեցնում ենք, այնքան հասկանում ենք, որ անցնում ենք քփուր տալու նոր մեխանիզմի, եւ հիշում ենք գերմանացի գրող Գյոթեին, որ Նիկոլ Փաշինյանը Գյոթեի նման, ասենք ֆրանսիական արձակագիր, խաբեբա, սրիկա, գրող, հրապարակախոս, Գանդոնեի կարգավիճակն ձեռբերում, ուսումնասիրելով Լանզարոտիայի կոնվենցիան, ինցես գաղապարախոսությունով ընտանիքով վերելք են ապրում։ Վերելք, որտեղ կինը հրապարակային հայտարարում է, որ ինքը երջանիկ ազգում, երբ երկու սեղեր, նույնասեղները, իրար կտում են, իրար սիրում են ու երջանիկ են։ Որով հետև, իր երկու երեխաները, դեն երկուսը լման կասակ են, չգիտենք, ինչ կլեն, մեկը Գալուբոյ է, պարզ Գալուբոյի դուժիններա, մյուսը լեզբիանկա է։ Եվ այդ ամբողջը տարածվում են ամբողջ պետության վրա։ Իսկ դուք հրճվում ենք, կլասներ ենք դնում, քննադատում ենք, ով է դավաճան։ Մենք, որ ես կլորոնա մեկ տարի շուտով պատերազմը, դավաճանված երկրի պատերազմը հանդուրժում ենք, որ մենք Սերժ Սարգսյանին փարքում ենք, ով բերեց Նիկոլ Փաշինյանին, եւ չենք ստիպում Սերժ Սարգսյանին գալ բարոյական դաշտ, մահանալուց առաջ խղճի խայտը զգալով բացահայտի այն մեխանիզմը, թե կուզացում դրա կարիքը չկա, որովհետև ժողովուրդը ստամոքսի գաղապարախոսությունով ապրող էակներ են դառել, զոմբիներ, շեխեր։ Երբ Գրիգորյան Մամուլին էին սպանում, զոմբիներ էին ասում, բայց ոչ մեկը չէր գնում զոմբիների դեմ պայքարում։ Ոչ մեկը չպահանջեց, լավ, վիդեոները ցույց տվեք,
Սեյրանը այս միածնցի դարձավ տականք բոզի տղա, դավաճանեց իր մարտական ընկերոջը, ուրացավ հանուն իր կոպիտ ասած թվացյալ ավելակերպին, որ օր-օրի մահանում է, ստացվում ու վերանում է։ Ոնց կարելի է պատերազմ անցնել ու դավաճանել քո մարտական ընկերոջը, անկախ ամեն ինչից, սպասեր մի փոքր, կամ ոնց կարելի է ամբողջ մի հանրապետական ուսակցություն դեպուտան կեքով Մանուել Գրիգորյանի մարդկային բարձր արժեքների վրա կասկած հայտնել, երբ ընդամենը մեկ ժամ առաջ ծնկաչոք Մանուել Գրիգորյանի դեմ էր կանգնել։ Այն Մանուել Գրիգորյանի, որի հաղթանակած տոներն էինք տոնում, որի պահպանած հայրենիքն էինք ապրում, բարգավաճում և աճում։ Ասում են նախկինները, նախկինները հետ չբիլիան։ Այս թուլեքը նախկինների արդյունքն է։ Մի հարց. Սրանք բախի սովից չսատկան, անտերության չմատնվեցին։ Ինչ եղավ, ոնց եղավ սրանք մեծացան։ Սրանք են նախնի տականքները, որ եկան երկիրը քանդեցին, որ իրենց բարոյական արժեքները համասարանում զուտ ընդամենը զաչուկնի ստանալու համար պատրաստ էին պատյեզներում, մուս ծառերի տակ, Ռուսիայի դիմացի այգի են կանավը, որ կար, դրա բետոնի տակ, մինետներ անել, ում պետք է ինչ հաստանայի զաչոտնի։ Ժողով ջան, ով ա դավաճան, Նիկոլ Փաշինյանը, ոչ, դավաճանը դուք է։ Դավաճանը նրանք են, ովքեր դեմ են դուրս եկել կամ Facebook-ով կամ եւ այլն, ովքեր դեմ են Նիկոլ Փաշինյանը, նրանք են դավաճան։ Որտեղ Նիկոլ Փաշինյանը իր գործը անում է, իր սկզբունքայնությունը, այն ինչի մասին խոսել է դեռ 2000 թվականներից, դրին գրքերով ցույց տվին, ապացուցեցին, բացահայտեցին եւ այլն, եւ ինչ խաբար տվեցին հասարակությանը, ինֆորմացիան հասցրին հասարակությանը, բայց երբ պետք է պատասխանատվության կանչել, պատասխանի ետևից գնալ, ոչ մեկ չգնաց, ինչի, որովհետեւ թուլական է։ Լեզով հզոր, գործով վախկոտ։ Մենք նրանց ենք ասում վախկոտ, այո, նրանք վախկոտներ են, նրանք մողեսներ են, նրանք իրենց կոչերը կթողեն ու կփախնեն մողեսի նման։ Հիշեք, ավել լավ լինել ժայռերի արծիվ, քան ստեղանապատի սողում։ Եվ այսօր Հայաստանում սողումի կարգավիճակը։ Ցանկացած մեկի Նիկոլականի, երբ որ պոչից բռնում ենք, նրանք ուրանում են ամեն ինչ, ամենքին, ու գնում ապարդանյան կտում, գիտեք ինչ կա, իրանք իրանց են արտարացնում, որ այս պայն սենց մախինատարի մասի Մախվելեսյանց հետ չեմ, եկամ ասեմ ձեզ, ես ասում եմ ձեզ սրանց ինչ գրել, ու սկսում եմ գրել։ Ու տենց ուր, ուր, ընկերներիցս մեկը նոր գրում ասում եմ, ճիշտ է, որ պատերազմ ալինելու օգոստոսի, ու կամիսին, 20-ից հետո, 25-ից հետո, պատերազ Հայաստանում, ում դեմ, ով է Հայաստանը, Հայաստանը մի տականք միավորում է դարձել, երբ իր փրկիչի ձեռքը կծում օձի նման, իր կործանողին խոնարհվում, ծնկի գալի սիրաշահում, ու ցավալին նայա, իր կործանողին չոքելով իր մտերիմին վիավորելու համար իրեն կործանողի անվան բա, Վարկաբեկում կան վիավորում, ով ա Ֆրանսիան, ով ա Ֆրանսիան, Շարլ Ազնավուրը, որտեղ երկե հարստացը, որ Շարլ Ազնավուրի գոյությամբ Ֆրանսիա Հայաստան բարեկամական մեծ ջերմություն է հայտ եկել, դեմ չեմ, այսը, բայց ով ա Ֆրանսիան, դա այն Ֆրանսիան էր, երբ 15 թվականներին իր նավերը մոտեցնում էր միջազգային ծովով դեպի հայկական կոտորածի տարածավայրեր դիյակներ տանելու համար, որ դու խիսարկին Ֆրանսիան, այն Ֆրանսիան, որ այսօր իբրև թե օգնության ձեռք է մեկնում ու այդ ձեռքը տեղ չի հասնում, մեղադրելով Ռուսաստանը, Հիսուս Քրիստոս, դե դուք խեք մերժում, ինչ կապ ունի Ռուսաստանը և
Fransiyan porcu malıkını edin. Ռուսաստանի ծովունցի պահանջելով Ֆրանսիայից չընդունելով կամավորների դեմ օրենք հանելով որ կամավորները չգան երկիրը տան Թուրքին 7000 վիզա կգած շփոթեն արդի բանալի մեջ պահեստները ինչ անտեր մերը հալի լեշա ու այդ ամբողջը դուք եք հանդու դուք 2-300000 օքիները որ ձեր երմիատեղ ձեր 50%-ի միատեղ գործողությունները կոչնչացնի ստականգների ողմակները, բայց բոլորը դուրս չգալու համար, ոստիկանի մի մահակից վախենալու, որ կարող է մահակը վերգալելու կողել ոստիկանի հետույքը, պատճառաբանում եք հազար ձևի, մեղադրում եք բոլորը, ինչով եք տարբերվում Նիկոլա Ոչից եք վերքում, Նիկոլը նախկիններին է մեղադրում երկիրը տարել Թուրքիան, դուք էլ ժողովրդին եք մեղադրում, որ զոմբիացել են, ժեխացել են. Չէ որ այդ ժողովրդի մեջ 25%-ը, 30%-ը ձայնը չտվեց Նիկոլ Փաշինին։ Էլ չասեմ չմասնակցող 30% չեզոք մնացած մարդկանց։ Խորն ենք մտածում, երկար ենք մտածում, իրար ուտելու համար խելքներս մեջ։ Ես գիտեմ, այս խոսակցությունս հետո շատերը իրանց գյուղի մեջ ջնջե որ ձեր հարցովեմ, որ ձեր ջրով, և ոչ էլ ձեզ անով եմ հայրենիքը սիրում, ես իմ հայրենիքը սիրում եմ իմ ապրածը լեռներով, իմ ունացած գերեզմաններով, իմ ունացած մանկությունով, իմ վիրավոր ապրումներով, մի քանի կաթիլ իմ թափած արյունով, մանկությունից գրկել կարտավոր եմ սիրելու հայրենիքը, այն հայրենիքը եմ սիրել, որ ինձ մայր ու հայրը տվել, ինձ սնը, Են հայրենիքը, որը դավաճանվեց 100 տարի առաջ նույնադիպ թուրքատականքներին ծառայող հայ մտավորականներին, որոնք համագործակցեցին երիտ թուրքերի հետ։ Եվ ինչ արեցին երիտ թուրքերը։ Ինչ իրավիճակ ստեղծեցին հայ մտավորականները հայության մեջ արևմտյան Հայաստանում։ Մի մասը ընդվծում էր, մի մասը հանդուրժողականորեն ենթարկվում էր թուրքական ասկերների գրավանդերին։ Եվ մենք այսօր մեծամիտներս Լենինն ենք մեղադրում, որ արդա Թուրքի հետ խաղաղության, հաշտության, ընկերության, բարեկամության պայմանագիր կնքեց։ Տարով Ղարսնու Վանա, ումն էր Ղարսնու Վանա, որտեղից էր Ղարսնու Վանա, երբ Հայաստանը չուներ ընդհանրապես իշխանություն, չունեցավ պետական ղեկավարման մարմին, Եվ նոր-նոր իհայտ եկած ռամկավարներն ու դաշնակները նոր-նոր փորձում էին ինչ-որ պետական պաշտոնյան ստեղծել Թիբիլիսից Հայաստանը կոչել անկախ Հայաստան, 2-3 տարի հազիվ մեկ, ոնց են ասում, մեկ աթորը, մեկ ձեռը տա, մեկ հետևը տա, այդ վիճակում էր, այդ երկիրը, թուրքը մորթում էր, Հայաստանում նույն կարգավիճակն էր, Գարեգին Նժդեհի լեռնա Հայաստանը։ Քմաճուկներով վերաբերվելով Ալեքսանդրապոլի կամ Դրոյի կամ ասեմ մի խոսքով ով փրկեց Հայաստանը, ով էր կռվում Ղարսում ու Վանում, ով էր կռվում Թուրքի դեմ, իսկ այլ ինչ էր անում, էգոիզմի տառապանքով, հա, իշխանության տենչանքով, որ 5 օր էլ ապրեմ, գոնե իշխանության վրա ապրեմ, չգնաց համաձայնության այն նույն դաշնակը, որի գաղափարախության խոսքի հիմքում դրված է սոցիալիզմը, չգնաց համաձայնության կոմունիստական կուսակցության ուժերի հետ, Լենինի ուժերի հետ, դե սոցիալիստական եք, սոցիալիստական եք, համախմբվեք, համագործակցեք եւ ձեռք գործեք պետություն փրկել, այն այն պետությունին, որը տվյալ ժամանակաշրջանում ցեղասպանվում էր։ Լինն ա մեղավոր, որովհետև մենք թողեցինք թուրքը մեզ մորթի 1.5 միլիոն, բայց մենք պայքարեցինք կոմունիստական կարմիր բանակի դեմ, որ հանգարծակի Հայաստանում չգան սոցիալիստական ուժեր, կոմունիստական ուժեր, Հայաստանը հանգարծ անգլիական հաճույքների բեմահարթակից չթռչի։
իսկ ով արուսները, ինչ գործ ունեն հայկական լեռնաշխարում, որտեղից իր հայկական, կհիշե, շահեր, հա, բոլոր են ունենց իրան շահերը, մարդը կնդան դաժը, կամ կնիկը մարդուն դաժը, եթե շահը չունենա չի տա, ու չի լանի, բոլորն են շահում, ձեր շահերը ճիշտ է գողկատեք, ճիշտ կայացորեք ու կարգավորեք. Եվ այսօր ի՞նչ է կատարում, նույն իրավիճակն է, ռուսը մեզ փրկության ձեռք է մաքրում, մենք կտրում ենք այդ ձեռքը, մերժում ենք այդ ձեռքը, մեր գեղեցիկ պոռնիկ ականջները դեմ տալով ֆրանսիական հաճախոսություններին և ոչ մի գործողություններ, ֆրանսիան զորք է բերելու, որտեղ է բերելու ֆրանսիան զորքը, ինչի համար է բերելու ֆրանսիան զորքը, այն Հունաստանում այդ անանով հայուի ունեն, այս խեղճ աղջիկը 3 տարի շարունակ իմ հետ մեկտեղ, իրար հետ մեկտեղ, իրարից առանձին ամբողջ գեոպոլիտիկան հատիկ հատիկ բացահայտեց ու բացեց, բոլորը ձեր քուչեքում Նիկոլա Պաշտականքներն էր և ոչ Նիկոլա Պաշտականքներն էր, բոլորը խոսում եք Թուրքի Թուրանի մասին, բոլորը շատ լավ գիտեք, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի բանակն է, հայ ինչ կարելի, Ֆրանսիան, իսկ ով է Ֆրանսիան, այստեղ հիշում եմ մի հետաքրքիր դրվագ մեր Թումանյանից, թե չլիներ կինն ու գինին, չէ, որ չէ հաղթի մեր Թաթուլին, հա, ով է Ֆրանսիան Եվրոպայի համար, գեղեցիկ կազմվածքով մի կին, մի պոռնիկ, որի կոնյակը, գյուրը կոնյակի հաղթահարում է բոլոր խնդիրները, դե ի՞նչ է կատարվում, ՆԱՏՕ, Թուրքիա, Ֆրանսիա, Ամերիկա, ինչից ենք մենք խոսում, մեզ մորթում է 100 տարի հետո նույն Թուրքիան, 100 տարի առաջ նույն Ֆրանսիան իր մաքուր, հոգիկ դահլիճներում քննադատում էր այդ հարցը, և դրան զուգահեռ մորթում էին հայերին, և դրան զուգահեռ մահապատժով դատապարտված աթաթուրքերը ապրում էին եվրոպական մայրաքաղաքներում մեծահարուս կյանքով շքեղ, և մեզ մեզանից ծնված թերերյաններն էին, որ նրանց որտեղ հասնում գտնում ճակատներից սատկացնում էին, ինչ իրանում Եվրոպան, մի պա ասենք շնորհակալություն, որ թերերյանին ճիշտ հասկացան, ազատ հարձակեցին, իսկ հիմա ինչ անում Ֆրանսիան, երբ ՆԱՏՕ-ի գլխավոր գաղափարախոսությունը Թուրքաթուրանն է, որ Թուրքիայով, թուրքալեզու միությունը իրար հետ կցորտելով կարողանան Ռուսաստանը շրջափակման մեջ վերցնել, ուզեք թե չուզեք, որքան էլ քննադատեք, չքննադատեք, այդ ճանապարհի մեջ կամ փրկվողն եք, կամ զոհվողն եք, Ամերիկայի վրա եք հույս դրել, գիտեք ինչ կա, երբ Ռուսաստանում մի փոքր խոսք եղավ, ոնց պեսի մի քաղաքականության դրվակ ասեց, վեր, ամբողջ Ռուսաստանում անցայրացի Ռուսաստանը մի տեղ հողքը տան կարեք Հայաստան սարկեք, վաղ Ամերիկա, դուզ ընդամենը կասի, որը հավրեր եք ուզում, մենա Ամերիկայում էլ Հայաստան կա, ամբողջ Կալիֆորնիան, Լոս Անջելեսը հայր է, կարա մի 10 միլիոն հայ, 3 միլիոն հայ, արեք ընդեղ էլ Հայաստան կա, նույնիք Եվրոպան կասի, որը ձեզ ինչ չա պետք է աղբեր ջան, ձեր ժամանակակից ազգ եք, ոչ մշակույթ ունեք, ոչ կուլտուրա ունեք, որովհետև բոլորն են մոռացե Դլեյամանը, բոլորն են մոռացե Եզոջյանը, բոլորն են մոռացե մեր ազգային արժեքները, գերադասելով լեզվո գալուբոյիզմը, և նույն Եվրոպան ասել, դուք չունեք մշակույթ, դուք չեք պահպանում ձեր ազգային արժեքը, դուք ձերը դեն եք մետ ու մերն ընդունում եք, էր հողը ձեր ինչին ապետ կարկարոտ սարերը, այս սարերի դիմաց արեք ստեղավրեք, մի քանի տարի բոլորիդ թոշակ կտանք լագերային, կաբրեք, հետագորում կաշխատեք, կ
Yunan Amerika. İskumus Astana. Kanadatum en ra hamar vor ira razmavarakan gortsinkeroch chgortsnelu. Petutyunu chgortsnelu karkavichakov nerkhujuma taratashrjan. Bartser divanagitakan gortsogutyunero. Eken nastalen erkvat porrikatin lako presi meke ishvel. İran'ı grantların şu met tragi, to yasimiz tarafından kentron ara sahiden et kentronu met me, singarkanı aslan kino iç barcır şenka, arıyor mu yasa? Met sorakan varsa kalas poker sukaran iç mikiç met, grasinaka, ortaya nesta tam bir kompüter. Uyun kaşarı harcıyla kınadı, tüm mesele vuruşların Rus mu yasa ile Türkiye mezada var Այդ չենք ասում, որ մեր իշխանությունը մեր բալեկին տարավ մորթի տվեց, ապացուցված, դավաճանված ժողովրդին, պատերազմը տանուլ տված, պայմանված, պարտություն տված, ղեկավար ենք ընտրում։ Մենք ինքներս մեզ ստորենք համարում, պայքարի դուրս չենք գալի, տականքին ճակատների սրա տեղ ենք տալի, լեզուններով իրան մորթում, բայց կյանքի ճանապարհ մաղթում, վերհիշելով այն ապրումները, որի փրթե հա հասկացանք քիչը լավ բան ա մենք կյանք ենք թե որ կյանք խլենք 7000 երեխու մասին մոռանալով այսպեսի մի հետ ակի դրամատիկ իրավիճակը հաճախ փոխարենը երբ գործն ա լեզու պետք է կտրվի ամենը լեզու պետք է կտրվի եւ ասնի գործի Ում եմ պետ, հազար ձևի գեղեցիկ ասված խոսքեր արա, ում եմ պետ։ Եվ պետք են ամուր ձեռքեր, գործող ձեռքեր, անող ձեռքեր, բանող ձեռքեր։ Գրեք, մատեր չեմ պետ, որ գրեք։ Արեք մի հատ Facebook-ում ազգային ժողով բացեք, դեպուտատներ ընտրեք, նախագահ ընտրեք։ Մեծամտացեք էլ ավելի Facebook-յան էջում ջանդամը թե ձեր ոտքերի տակից արդեն ձեր տունը չեմ տանում։ Ինչև երբ, երբ մեկս մեկին պետք է հաջողանանք, մեր գրածով ոյ մենք լայք հավաքեցինք, ահա ուրախանալ, արա մեկ բոմբ է մարա, դե իշքան լայք են խփել։ Այ մոռանում ենք, որ այնպես իմի լայֆալին թուրքերը Նիկոլ Փաշևի շնորհիվ դավաճանների այսօր մեր աշխի դեմ հանդուրժում են, կրկնում ենք նրանց ասածները։ Օրինակ մի դեպուտան կա, այսօր կտնեմ եք ուղայակի, իմեջում դրված այդ է, մի քանի օր առաջ եմ դրել, ոնց որ Վարդանը Վարդանյանը մի շաբաթ առաջ նրանց ժողովուրդ են շուտան սիրում, եթե դուրս գալ, ընկերս էր մահացե, շաբաթ օր ուղարկեցինք Հայաստան, Վարդենիսի Տարճախպիր գյուղից, Ստեղ մեկը կա, ես դիպուկ ու սուր ճշմարտություններ եմ գրում մեջում արդեն, որտեղ չկան, նրանք են իմ ասենք համար հայրենասերներ, որ նման կարգավիճակով ոնց որ ես եմ գործում, ի վիճակի չեն Հայաստան մտնելու, գտնում են դրսում, բայց եւ այնպես պայքարում են անուն հայրենիքի, անուն ամենիքի։ Դուք մեր հայ կանայք, մեր հայ աղջիկներ, ովքեր որ Facebook-յան է ջում, դեր ցավը տան, պայքարում եք հան հայրենիքի։ Երբ մի սենց պորնիկացին, թուրքապորնիկ, լուլույա, բուլույա, Լսում եք? Ես կներեք աստվածթողունձների, ես խոնարվում եմ այդ ազգի արդյունքին։ Լսում ա, չէ՞։ Խոնարվում եմ, ուղղակի, որովհետև չեղած բանը, պրոպագանդան, հրաշալի պրոպագանդան։ Գործողություններն են ավելի ողջ աշխարհին սովորեցնել, քան թե նրանք, ովքեր որ նրա խոսակցականը Facebook-յան պատրում քննադատում են։ Բա ոչ չասեմ ճիշտ է։ Տոյետորը ինքը Բաղրամյանի ազգային ժողովի շենքից չպիտի կարողանար դուրս գալ, դուրս գալուց էլ չպետք է կարողանար մտնել։ Երբ նա նման տականքը հայրենիք կերտող հայրենիք ստեղծողների վերաբերյալ նման բան ասում ու նա մտել ազգային ժողովի պատգամավոր։ Հայ աղջիկներ, կանայք, հայուհիներ, հայրենասերներ, թե հիմա պետք է ասեք, դե թող սա դուրս գան, ես էլ դուրս գամ, հոյս ջանգիրում չեն խաղում,
դուրս արեք բոլորը ոչ մեկին սպասելով։ Ու կտեսնեք որքան շատ եք։ Այդտեղ կերևա ձեր բարոյական արժեքը։ Այդտեղից մտեք լայվ, եթե նկարներ տարածեք, որ բնականոն կարգով տեսեք ինչ է կատարվում, չէ որ ամբողջ Հայաստանի տարածաշրջանում հայկական բարոյական արժեքներ քարոզող համակարգը սահմանափակված է և ռադիոյով, և հեռուստատեսությամբ, և հասակ գյուղացիներին, մարզերի, գյուղերին չի հասնում այն ճշմարտությունը, որը որ պետք է հասնի։ Հաջորդը, խոսում են ովքեր, մտել են հերոսները, ազգայնականները, իսկական պետություն կառուցողները, որոնք ազգ են կառուցել, պետություն են պահպանել, որոնցից սարսափել է թուրքը, ասում են նախկինները պայմանավորվել են տվել են, նախկինները, ըստ հոգեհանդիստի արարության ժամանակ հայերկային հանդիպ հավաքեցին կողքս, ասում են Երևան ջան, դիտես, ասում են փաստ ասեք, էլի, ու մեկը Սարիթաղից, ինչ ջանով, սենց էլի, յանը մի չէ, սենց գերասխմացի տեսքը, բա ախպերը, ասում են Երոջ ջան, արա մեր ախպերն ես, հա, մեր թակավոր ախպերն ես, բայց ես մոմենտ կարել են ժամանակ Հայաստանում Ղարաբաղի համարներով կամ սենց տուլի մուլի չենք կարող մի յարգայինք, ախպեր, բե հիմա լավա, որ սենց, ասում եմ, զարմանում էլ նայում դեպքին, դուք Սարիթաղ գորքու չեք մեկ ապրի արա, սպերիբոյ է անգնում, արա ասում, դուք էտ տղ, դու գոյնը հասկացար, որ հենց հիմա դուք էտ սարքիր պալաս, այսինքն տղամարդ տղում պետք է մեկը թողի, որ ինքը կարանանք ուզում անի, ես ինչ ուզեցի արել եմ, թե ոստիկանը, թե մեկը փորձեր իմ դեմ նառնել, Ղարաբաղցի չեղ, ուզում եմ մարդ ունեցի լինի, իմ համար տարբերություն չեղ է, Ղարաբաղցի, դավալեցի, վարդենիսցի, գետաբուլախցի, որտեղից կլինի, դու կար ասեմ պայմանավորված ժամերով եք, մի ժամ մարդ եք, մի ժամ կարգին տղեք, մի ժամ էլ պոռնիկի լակոտ եք, այսինքն պոռնիկը կարա արդարացում քնի, ինչ որ եթե երկրի ղեկավարը Ղարաբաղցիա, ուրեմն էդ պիզդեց, դե հիմա ինչ իջևանցներից վախենան, իջևանցներին ատենք, թքե իջևանցների վրա, հա, ինչավոր պետքի ղեկավարը էդ թուրքի լամոկ Նիկոլ Փաշին իջևանցիա, ու էս իջևանցները չեն գալ իրանց տականքին մաքր են տանել, հրե լավ այնտեղ են շով եկավ տանել, չտվին տանել, ժողովրդն է, դարեք, ստեղ էլ մեկը կանոն, ինչ ա, շատ ամենակարևոր դրվագներից մեկը, որը ապացուցում ա, են ինչ դավաճանությունների մասին իրենք խոսում են, նախկինների վեր, իրենք ինչ են արել, նախկին հանրապետական, մի հետաքրքիր դեպուտան կամ շոկային բացահայտում, եթե փետրվարին գեներալները իրենց պաշտոնում լինեին, երևի լսել եք դու, ես ուղղակի հենց հիմա ասենք կասեմ, էլ իրան, ինչն այն կապացություն, ես երեկվա եմ ելույթում անդրադարձա հիմադիր գործընկերների ելույթներին և այսօր ստիպված եմ նորից շարունակել անդրադառնալ իրենց մտքերին, որովհետև այս նախորդական լսում է մեղադրանքներ, որոնք փոխում ես, սա ամենամեծն է, որպեսզի ստանան համապատասխան մեկնաբանություն, գեներալները որ կան մասնավորապես մի քանի անգամ հաշվում են նախարարի համակարգն, այսինքն արքիներ են մեղավոր, նրանք գեներալ են, եկեք թվերով հասկանանք, թե իրականում ով է բդուկ իշխանության գալու հայաստանի քայլը, մեկը չի կարող ասա այս ձեր բազարը միջազգային SIPR-ը նախնին աուս կարսապից դեռ բանակի սփռում է Քոչարյանի իշխանության։ Միջին մալ են սփռում Քոչարյանի իշխանության։ Գնել է 120 միլիոն դոլար։ Բարեկան 11 միլիոն դոլար։ Դուք եթե կլսեք, ասում եմ Քոչարյանի տարիներին ես իմ 100 միլիոնի զենք առնացել, Սերժի ժամանակ ես իմ զենք առնացել, Նիկոլի ժամանակ 200-ից 100 միլիոնի զենք առնացել։ Ահա, յա այդ ոնց էր, ապա Քոչարյանի ժամանակ թուրք ենց փորձում էր ներխուժել, վախից փախնում էր, հաստվել էր այն մտքի, որ այն ինչ վիճակ ունի, ստատուս քվոն է պես էր պետք է մնա, Սերժի ժամանակ կամ մանց թուրքը վեր բարձացավ, բայց հասկացավ, որ հայ զինվորին ինքը չի կարող հաղթել,
Բայց եւ այնպես ճնշումները միջազգային սև սարքսյանի թույլ կարգավիճակ ունենալու ասեմ ձեզ իներցիան, որը ստացել է Ռոբերտ Քոչեյանից, շատ կարճ էր։ Ինքը դավաճանեց այն սկզբունքները, որը որ կար։ Եվ արդյունքում եկավ Նիկոլ Փերես, Նիկոլ Փաշի եւ այս պարտությունը։ Այս խայտարակ իրավիճակը, որ Բալիվն Այրաբերնով ասում, մենք հաղթեցինք Ռոբերտ Քոչյանի, Սերգեյ Սարգսյանի բանակին, ես ու Նիկոլ Փաշին։ Գիտեմ, ժողովուրդ, մարդը խոսում է 250 միլիոն բանակի զենք բերելով եւ այլն եւ այլն, բայց չէ որ ապացուցվեց նաեւ, որ Պադրոն Դավիթի ձեռքով, Պաշտպանության նախարար Տոնոյանի շնորհիվ զենքերը վերավաճառվել են թուրքերին։ Չորը զենք 200 միլիոն զենքի անունով որ տալիս են, ոչինչ, ոչինչով պետք չեղա ու պիտանի չծառայեց։ Սամալյոտները ոնց անտենուսուր մնացին, իտպավո, սամալյոտներից մեկն էլ առել է Սաշիկի 50-50-ը։ Ինչը կրակեց, որ զենքը կրակեց, թե տրամաբանական անգրագետ տա մարդկանց ուղին ազդելով 80-ական թվականների զենքեր, հա, ուրեմն լսեք, ջան, մի քանի անգամ եմ բոզի տղա Արտյուն Հովանեսյանն է ասել, որ զենքերը 80-ական թվականներին են, այո, որտեղ նոր մեխանիզացիա դուրս չի եկել, արտադրություն կարող է եղել, բայց մեխանիզացիա դուրս չի եկել, Կալաշնիկով, ոնց Կալաշնիկով եղել, այսօր գերհզորների Կալաշնիկովն է, ու եթե գոս 80-ական թվականների զենք է, հիշենք ապրիլյան պատերազմը, քարորյա պատերազմը, զենք չկար, պատրոն չկար, սալյարկա չկար, լապատկա ու խշտիկ նոժ էր, ով տվեց տանուլ ապրիլյան պատերազմը, Սերժը թակում պահեց, որ չվարկապետի միջազգային հանրության ու պաշտպանության բանակը, եւ այսօր Թուրքիի հետ համագործակցող տականքը, որ ձախողել էր ապրիլյանի ժամանակ հակահարձակման գործողություններ իրականացնելը եւ ժողերի թիվը բաղկան տարածքի հանձնման, այդ տականքը Նիկոլ Փաշիևին հեղափոխությունից հետո որպես ռազմական խորհրդական էր եւ այսօրվա ձեր պաշտպանության նախարարն է, ով ապրիլյանի ժամանակ աջակցում էր թուրքական բանակին և փորձում էր վարկաբեկել Խաչատուրովի անունը իբրև թե, երբ ինքը զեկուցել է Խաչատուրովին, Խաչատուրովն եղել է Բլյարդնոցում, այդ մարդը կարող է լինել Բաղնիկում, այդ ժամանակ կարող է լինել Զուգարանում, խորոտրոխին քակելուց, դեժ կապվում, եթե դու անմիջապես, երբ պաշտպանության սահմանից պահանջել են հրաման, արգելել եք կրակել, թողեք ավելի մոտենա, այսինքն նույն այն գործողությունը, որը կատարվել է ապրիլյանի ժամանակ, Արշակին մեր, Զաքարյան Արշակին, ասեք վիդեոները, թե այն ժամանակվա և թե այս պատերազմի վիդեոների տեղաշարումը ինքը ունի, ցուցադրում։ Եվ նույն գործողությունը կատարվեց հիմա, չեզոքացրեցին Լիտոյին, չեզոքացրեցին Մոսիին, Մեգան բերեցին Սամվելին, որ Սամվելին, Տականք, Պորնիկ, Սամոյին, Աբիժնիկ, պարկերի տակ խեղտված Սամոյին, դե ինչ, աֆերիստ գայելը երկու մորդվանը կաթա չէ տրվում է, աֆերիստները ինչ անում, ժողովրդի լեզով սրան ցակատում, յանամթե ճիշտն ասում, ես 12 թվին, արա 12 թվին նամակը, որ Սերժին գրել ես, ինչ կապ ունի, երբ որ դու 1 տարի Արցախի անվտանգության քարտուղարն ես եղել, դու կարող էր, չէ, Սերժի նամակը գրելու, որ չէր կարծած է, Սերժը քեզ չէր ընդունել, Զաթո արդեն իշխանություն էր եկել, կարող էր Լեռնային Արցախի ամբողջ պաշտպանողական գոտին ուսումնասիրելու և 1 տարվա ընթացքում հարցերը բարձրացնելու, եթե դու նույն թուրքական շպիոնը չես եղել հայոց բանակում, ասում եք մարդկանց, ասում եք, ինչ է, մարդկանցն են շատ-շատերը վերլուծողներ են, ձեր բախտը ինչ-որ չափ դրել է, որ մեր տեսակ իսկ մեր երկրի բախտը չի բերել, որ մենք Հայաստանում ենք։ Բաբայան Սամվել, Բոզի տղա, ով է Սարա Աբրածովը, մի ագարկա,
պատերազմի ժամանակ շստրված է եղա, այդտենց 10 հոգի կարի, հետ ուզում էր լինել Լեռնային Ղարաբաղի Վազգեն Սարգսյանը, հա, որը քեզ թույլ չտվեցին, անձամբ Վազգեն Սարգսյանը քեզ արգելեց, մոռացար, Վազգեն Սարգսյանի ծննդյան արդի, որ եկել էր Հայաստանում շնորհավորել, մուտք չտվեց մտնել իր ամոթ, այդ էլ մոռացար, կարամ հիշացնեմ, ու նամակով դիմիր Վազգեն Սարգսյանը, իբր մի հատ էմոցիոնալ նամակ էր գրել, որ սրանք, մոր, եսի մինչ, ինչ-որ բաներ, կհիշես այդ օրը, փաստեր եմ ասում, փաստեր, ու դու կամաց-կամաց հասկացար, որ դու պրոպտի նման թռնելու ես ու մնալու ես Բորջնի, որովհետև քո իսկական դեմքը պատերազմից հետո օր-օրի պատահվեց։ Եվ բացահայտես, որ պատերազմի ժամանակաշրջանում Արցախը թալանել ես դու, ինչ մեծ կարողություն, ոսկեղեն ու հարստություն հայտնաբերվեց ձեր սեփականությունները։ Երբ քննադատում եք Ռոբերտ Քոչարյանին, որ եկավ, ճղված շալվարով Ղարաբաղից եկավ, դարձավ Հայաստան միլիոնատեր, հիշացնեմ ձեզ, երբ Ռոբերտ Քոչարյանը, ըստ ձեր Վահան Շիրիխանյանի, որի փոր Վահան Շիրիխանյանը Ռոբերտ Քոչարյանը դիմավորել է ՀՀՇ վարչությանը, որ Եվրոպա գնալու համար իրան անհրաժեշտ է օգտել, ասենք ժամանակակից հագուստի, եվրոպական և այլն, այդ ժամանակ Սամվել Բաբայանը Երևանի ամենաթանգամոր թաղամասում ունի 3-սենյականոց շենք շինություն, որը վարձատրության տրված է Պոլշայի դեսպանատանը։ Էլ չասեմ մնացած մյուս անշարժ գույքերի մասին, որ ինքը Երևանում ձեռքեր բերել ուներ։ Իսկ մնացածը թե ինչ բացահայտվեց իր կողմից Արկադի Ղուկասյանի նկատմամբ հանցավոր տերորիստական գործողությունների արդյունքում, մենք երևի արդեն տեղ ենք։ Եվ այսօր այդ թուրքի տականքը եկել է քննադատում այն իրավիճակ, իբր ինքը հայրենասեր, լեգենդար Սամվել Բաբայանն է, եսի ինչն է, եսի ինչն է, ու հրամանատարներին կռվող թեկին, լսի բոզի տղա, մանվելին ասում ես կոխոզի նախագահ, կոխոզի նախագահ մեծ փառք ու պատիվ էր, որտեղ մի մեծ համայնք ու գյուղ էին ապահովում պլաններով և ժողովրդի ամբողջ անհրաժեշտությունը ապահովում, առած ինչ բանակ թալանել է, եթե չներ Բանվել Բաբայանը, դու ինչպիսի հաջողություն ունեցել ունենայիրը, եթե չներ Մանվել Գրիգորյանը, դու ինչ հաջողություն պետք ունենայիր, երբ գործում էր Սան Մանվել Գրիգորյանը, յուղելը դեռ պրոչիկով տրոսիկ է վզովդ էին հակնում, անենց արանքում շուստավատելով եկար ընգար Մեյդան, քեզի բերին ասին պաշտպանության աղար, ես ճարպկոտ էի, կողուկշտերի թավակիր, ինչ ժամնակով ասես են դրա համար, չէ ասմա, առա կայնի միտինգ, այդ համ առա չնգնեմ, հետ չնգնեմ, ես անգամ գոյնե բաղթս բերի, մի հատե պաշտոն ես վեգալեմ, ոնսոր Արկաշ Վանոն, Սիրադեղյանը, ու մյուս դրանց շայկեքը, կազիրոք կաֆեում նստած հարբելու ժամանակաշրջանում մտան Լեռնային Ղարաբաղի, Ղարաբաղ շարժումի մեջ ներթափանցեցին, ոնց ինձ պատմել է Սուրեն Այվազյանը, ովքեր որ եղել են գլխավոր գլխամասային, ասենք ուղեղները Ղարաբաղ կոմիտեի։ Ժողով, Հայեր ջան, հիմա արեք հասկանանք էլի, մենք ինքներս մեր հետ անկեղծ լինենք էլի, ով ա դավաճան, ով ա դավաճանում, թուրքին սպանել չգիտենք, նժդեից ենք խոսում, եթե նժդեն այն ժամանակ չեմ քննադատում նրա քաղաքական գործունեությունները հայրենիքի նկատմամբ, բայց հայրենասիրությունը բարձր եմ դասում նրա, ու առավել ես փիլիսոփայությունները, որ ինքը ազգայնական ողի հիմնի վրա անձնական կորուսյալ լինելու պատճառով արտահայտվել է։ Հիշենք նժդեի խոսքերը, ուժնացնում իրավունք, չունեք այդ ուժը, որ իրավունք ձեր բերեք, ձեր խոսքը ձեր ազգային ժողովի բարձր ամբիոնում լսանելի լինի։ Չունեք այդ իրավունքը, որ պարտավորեցնեք ազգային ժողով հավաքված նախիրը, բարակապակցականությունը և շղթայակազմությունը, շարադրությունները և արտահայտող մտքերը բարոյական արժեքների կողքից դարձվեն, և ոչ թե ինքնապաշտպանողական, ոչ հայկական նպաստավոր իրավիճակից։ Ուր ենք մենք, իթե մենք չենք, մենք ենք դավաճանում մեր երկրը,
Եվ ոչ թե նրան, որ հոժար կամքով, ակտիվ, ենթակա կարգով աշխատում են երկիրը թրքացնելու համար. Որտեղ դա նրանց նպատակն էր, դա նրանց ծրագրերն էր. Ոնց Ալեն Սիմոնյանը ասում Արարատ-Սարը բերում ենք ինչ անենք, որ մի քանի հատ էլ ռեստորան տակը դնեն, մեր կատ էլ կամերամա չէ, թողնում նա թուրքերին, որ այսօրվա ձեր ապագա արգորս նախարարը, որը թուրքը հպատակ տականք է, Արմեն Եսիմինչյան, որը Բերլինի պես զամ մինիստր է, սա վաղը մի ժամանակալին, որ ինքը դարձել է արգորս նախարար և որը դավաճանում է Հայաստանը, ռուսին թողած թուրքի գողում, ամերիկացի գողում, ֆրանսիացի գողում, ու ռուսի վրա կասկածում է։ Դուք ձեր վրա կասկածել։ Դուք ինքները ձեր Հայաստանում նստած, քննադատելով ռուսին, դեմ լինելով Նիկոլ Փաշինյանին, դուք ձեր գործողությունները չեք անում, ձեր ընտանիքների բարոյական արժեքի կապված, բայց քննադատում եք ռուսին, ռուսին չի ադրբեջանցիներին, սենց ոնց որ կարծեք։ Հարա բա ի՞նչ անի ռուսը, որ ձեր պետության ամբողջ իշխանությունը օր դեմ տական քավարի երկիրը մորթես տվես թուրքին, այդ ժողով, այդ ազգը կոչված նախիրը, դրան նորից բերես իշխանության, թույլ տվիք, որ այդ կենդանի մնա Հայաստանում, էլ ձեզ մասին ինչ ասեն, էլ ոնց կարող պատահել, Ռուսաստանը իր պետության շահերն արդեն մոռանա ու ուրանա, ոնց նախկինում շահերի ճիշտ դասավորվածություններ ձեր դասավորված Ռոբերտ Քոչեյանի, ավելի շուտ սենց ասեմ, Վազգեն Սարգսյանի կողմից սկսած և Ռոբերտ Քոչեյանի կողմից լիարժեք ի կատարածած հայ-ռուսական և տնտեսական և ռազմական մեծ բուֆերի հիմնադրումը, որ Հայաստան, Ռուսաստան դա մեկ գաղափարախոսություն էր ռազմական և տնտեսական գոտի հիմքում, կործանեցին, հլա մի տեղ էր ռուսն եկավ, ցեղասպանությունը փրկեց, հլա ռուսն ամերավոր, թե դուք ռուսին չի եք ասեք, որ ինքը կարող է իր վեր ամբողջ գերհզորությունը լիարժեք ոչ թե ձեր նման աղբին պաշտպանելու, այլ շահը դիտարկելու արդեն առանց ձեզ, դուք ձեր կամքով 7000 երեխու մորթի տվիք, չեմ ասում 15000-ն էլ սարքիկ ինվալիդներ, նույն իշխանությանը ենթակա մնացի, որ Թրքաստան է տանում, Թուրանի համբալնա, ստրուկն ու ծառանա, բեն ռուսին պետք եք դուք դավաճաններով, ռուսը ենթակրությունը միակ նայա, որ ինքը պետք է վերհսկի Թուրանի ճանապարհը, որ ոչ թե լիակատար ճանապարհ լինի Թուրքիա Ադրբեջանի տեր դառան այդ ամբողջությանը, այ ինքը վերսկի է ամեն ինչը, և առանց ձեր իշխանությանը հաշվի առնելու, և նա հասել է այն նպատակին, որ Նիկոլ Փաշինյանը հողը կտա, չիտա, Զանգեզուր կտա, չիտա, Սևան կտա, չիտա, Ռուսիա համար թքած է, որ ինքը հասել է այն կարգավիճակի, ձեր իմացած Զանգեզուր, որ միջանցքը տալիս են ադրբեջանցի թուրքերին, այդ միջանցքը լինելու է լիարժեք ռուսի և Իրանի վերահսկողության ներքո, ավելի շուտ ռուսի վերահսկողության ներքո, իսկ դուք այսօր ռուսին եք քննադատում, ռուսին եք կամ եկել եք կարա Ռուսաստանում, ապրում եք կարա Սովից, ընտանիք եք պահում, ապրում եք, ռուսին եք կարա, դուք այնքան պոռնիկացին եք կարա, որ ձեզ կերակրողին եք կծում, ձեր մորն եք կծում, ո՞վ է դավաճանը, նրանք, ովքեր հավատարիմ Հայաստանը, դասում են Թրքաստան, նրանք են դավաճանը, չէ, նրանք հավատարիմներ են, նրանք կամքից ուժեղ, գործին նվիրված սրիկատականք վախկոտ հերոսներ են, իրենց իսկ գործնության մեջ նրանք հերոսներ են, որտեղ իրանք իրենց նպատակին հասնում են, իսկ դուք ինչ եք անում, բամբաշի, պատերի տակ հավաքված պառավի նման, արտահայտում եք ճշմարտություն, հայրենասիրություն, բայց անուն այդ արժեքների ոչինչ չեք անում, մեղադրելով բոլորին, ոնց Նիկոլն մեղադրում Հայաստանի հզորացման համար վիզ դնող, գործող, հզորացնողներին
համարում են գործանողներ եւ փաստացի երկիրը կործանեցին ճարտուք շուարին դացին դեմները երեխեքին մորտեցին բերին դիակները շփրտին Երևանի քուչեքը սարքին լեշեր ու դեր նախկիներին մեղադին ու ժողովուրդը համարում էր այո նրանք էին մեղավոր նոր իշխանությունը մեղավոր չեն դուք ինչու եք պակաս որ դուք էլ մեղադրում եք նրանց բոլորին ովքեր որ ձեր հրամանները չեն իրականացնում որ հրամանները չէ որ դուք ինքներդ պետք է լինեք զինվորը դուք ինքներդ եք զինվորը եւ ոչ թե կապիկն ու խամաճիկը գտնվելով Երևանում Բաղրամյան փողոցից ընդամենը մի 200 մետր են կողմ, ազգային ժողովի կողքի շենքում ապրող ու Հակա Նիկոլական ու թույլ եք տալի լուլուի նման պորնիկները, Նիկոլ Փաշինյանական բոզի վաստակները, գրզոյի նման պորնիկացին երգիր թալանողը իշխանությունը դառնում։ Ու չեք ելնում, բռնեք ինձ ազգային ժողովից դուրս գալու, մազները պիտեք ասիք, այս ինչ են կանում։ Գիտեք, նման գործելա ոչը հագեցնում է ատելության, մատնացությունը իսկական դավաճան, ում ատել, ում չատել, ովա դավաճանում, ովա հապատակ դարում, մարդիկ իրենց կյանք ապահովում են թշնամու, մոտ ծնկի գալու գաղափարախոսությամբ։ Միգուցե մենք ենք մեղավորի եղել, որ թույլ ենք տվել, չենք պաշտպանել նրանց, տականք Սերժին երբևիցե ճակատին չենք թքել, թե հիմա գովեք Սերժին, մեկի քավորն ա, մյուսի սանիկն ա, մյուսի հանրապետականն ա, այդ հանրապետականները, որպես իրանց Սերժին իրանց անունը մաքուր պահեն, դժվար է, չեն կարող սատկացնեին, Երգիրը կործաստում մի հատ Նիկոլ Փաշեվի սակաստելու հարցը դարձրել է «Բա Եվրոպան մեզ ես կնեղանա» «Յա, Յակո կատաղած» Վազգեն Սարգսյանին, Կարեն Դմրճյանին թուրքահապատակ հրաշականները վերացրեցին մեզանից նեղացավ Եվրոպան Չէ, ուրախացավ Բայց դժվար է կոտրել Ղարաբաղցու Էշկողը որտեղ Ռոբերտ Քոչյանը Ղարաբաղում ընդունվում Էշկողը տված ամբողջ աշխարհին ստիպեց հաշվետու լինել հայկական գաղափարի հայկական տեսակետի հայկական պետականության թելադրանքներին եւ ցանկացած գործողություն դիվանագիտական գործողություն քաղաքական գործողություն Հայաստան Արցախ թեմային պարտավորեցվեց Ռոբերտ Քոչյանի կողմից դիտարկել Հայաստանի եւ Արցախի կողմերի նպատակները կամ տեսակետը հաշվի առնելով եւ գերադասելով որտեղ գործում են լիարժեք ճշգրիտ ժամանակացույցով թե կուզես թուրքի լամուկ Նիկոլ Փաշինյանը մի քանի անգամ ակնհայտ ձեզ ասեց բայց դե գնաց հակառակն արեց մենք ենք դավաճանում դուք ովքեր որ դեմ են Նիկոլ Փաշինյանին չի կարելի դա չի համարվում ինչ որ հայրենասիրություն դա համարվում է դավաճանություն հայրենիքի դավաճանություն երբ կոչքի առաջ դավաճ գործանում են քո երկիրը դու ընդամենը փողոցի դուզիկի նման հաչում ես նրանց վրա եւ ոչ թե այստեղ ասած գերխեղտի նման կոկորտներից բռնում ես սոված շակալներին սատկացնում Եթե չէ դուզիկի հաչոցը գելերի համար, շակալների համար, ընդամենը հերթական մեկ կերակուր է։ Իսկ դուք դուզիկի կարգավիճակում եք։ Իսկ եթե գելխերթ էիք, Նիկոլ իրան համարեց գելխերթ, իրա շակալ տեսակով, իրան գելխերթ էր համար։ Մի զարմացել էի, մի վայնասուն էիք դրա հետ։ Դե գելխերթ չի, դե որ գելխերթ չի, Դուք դարձեք գելխեղտը, սատկացեք այդ տական շակալներին։ Դուզիկի նման հաչելով ինչի պետք է հասնենք։ Չէ՞ ասում են հաչան շունած մա կծող չի մնա,
Հալո, գնաս, Պորնեկանոսի մասին էս 3 տարի, 2 տարի մանավան, որ էլ Աշոտիկի գալուբոյլը դակազատ եղավ, դրախ չկա, լեզբիան կալել դակազատ եղավ, բարացի մարկանց Լանզարոտիայի կոնվենցիայի մասին բաց է բաց ասում ես ինչա կատարվում, փոխարենը քո թիմը, ովքեր որ քո պես հայնասեր են, դեմ են Նիկոլ Փաշին փոխարենը ուշադրություն գրավեն Լանզարոտիայի կոնվենցիայի սպասվող վտանգին, դա գործածեն, դա վերբարձացնեն, ազգին միաբանեն, որ իրանց երեխաներին դպրոցում պորնո գաղափարախություն չտանեն, իրենց 7 տարեկան երեխաներին հետույքից մատկող չանեն, ամոթա, վայ, ես ինչ այլ անդակ բարեր ասեց ես Երվանդա, չլսեք, ինքը լպի բարեր ապտագործում, որովհետև լպի բարերը, վաղը պետական օր են, դպրոցներում, Զարեի են Սփյուռքահայության նախարարը կոչվում ինչ Գալուբոյ Գոմիկ, սատանիստ Զարեի կողմից, Հայաստանում ներբերված մոտ 300 հոգի լեզվո Գալուբոյ հայերը, որոնք պետք է դասավանդեն հայկան դպրոցներում, Լանզարոտիայի կոնվենցիայի սրադաստիարակությունը, նրանք պետք է ձեր երեխաներին պորնոն սովորացնեն, և դուք ձեր երեխայի կարգավիճակի սեռի մասին պետք է ընդամենը Լանզարոտիայի սրադաստիարակությունից հետո հասկանաք, անկախ դրանից դեմը շլանգ է կախած, թե Ռոմանոս Պողոսյանն է կախած, կապչում, դուք դրան դեմ չեք գնում, դուք էքստրիմ եք ուզում, դուք ռիսկի եք ուզում, իսկ սեքսի ժամանակ ուզում եք, որ երկար դեմ, հակառակն արեք, կործանվում եք, չէ, մորթվում եք, չէ, այն տականքով, որ Նիկոլա պաշտպանում, ինքդ նույն տականք կյանքով ապրելա, 30 տարի տականքների մեջ բան չի փոխվել, այս տրուկ կարգավիճակ, այս տոր կարգավիճակը նույնն է մնացել, եւ նոր էլիտարստուկներ են դուրս եկել, ինչ կատարվեց հանրապետականից, պայթեց հանրապետականը, սա պարզված սաղ Նիկոլական են արա Սերժ Սարգսյանի կոչված հանրապետական կուսակցությունը, լի արժեք Նիկոլական կուսակցությունը բանից պարզված, հանրապետականի դեպուտատները միանշանակ հրահանգում էին, գործում էին ի նպատակ Նիկոլ Փաշինի, Սերժ ինչի, Սերժ Խիրճունը ի՞նչ խրճով ես քնում, թե տղա չունես վեճիտ չէ, Սերժ մարդ հասկացողություն գիտես, թե սենց միջավայրում լինելով սրանրա հետ ոնց են ասում Միկոյանը ոնց էր անձրևների տակ գիտես, ասում պաչի մոզանցի գինոս չէ, ասում է յա մեզ դու կատի կնի, դա ես ձևի անցար կարգավիճակի մեջ մնացի ու դեմքը չպատրվեց և ամբողջ մի անգամից բերի կրակն ու զրում լծի ժողովրդի լոխին, այդ ոնց էր ադուչ գիտեր Նիկոլ Փաշինով Արադ Միրզյանով պեսետ 2004 թվականից դակումենտ ունի, որ Արադ Միրզյանը կագեբեշնիկա, թուրքի ագենտա։ Նիկոլ 2000 թվականերին գրել է, որ հողերը պատրաստ եմ տալու, դու չգիտեր։ Սերժ, որոշակի առումով գիտեմ, որ հակասել է ձեր պայմանավորվածությունը ու շեղվել է, ու առես համարը, պեսետ կրվել է այս խաղը, իսկ հիմա գույն է ընդհանրապես, բարոյականություն ունեցի, ողջ ճշմարտությունը պատմում, այն ճշմարտությունը, որը քո ու իր հանդիպելուց հետո Լևոն Տեր Պետրոսյան Բոզի տղան Բաբելոնյան աշտարակից Ձավալյուն Պուտինի սրտի տակ դրած քարելով գալու են, հիշում ես գեղեցիկ բանաստեղությունները, երբ դուք նստած ծրագիր եք մշակում ոնց դուրս գալ այս ճգնաժամից, երբ արդեն աշխարհը քեզ չէր պաշտպանում, երբ աշխարհը քեզ ձևականորեն ընդամենը գեղեցիկ ժպիտով ասում էր, տարար Լանզարոտիայի փողերը, տարար Ստամբուլյան կոնվենցիայի փողերը, տարար այս փողերը իգիտություն ճանաչելու համար, սյո կնդրես չես ունենի, մեր հեշտ տաշտեղին է չի, հիմա կեթաս ունես կանես, որ Ադրբեջանը գող դուրս գա այս կոնֆլիկտից, սեփական կամքով չէիր կարող անել, չէ, որտեղ մանվել հետույքի ձեռք կտար, դրա համար Նիկոլ Փաշինի առաջի գործողությունն եղան Մանուել Գրիգորյան, Ռոբերտ Քոչարյան, բերեցիկում
ախտեցի ծծողին դրիկ, մին է չիքի, որ թուրքի հաջաթյամար խրտինանը չէ, միատել անգլիական գալուբոյի գոմիկի, որ Արամ Սարգսյանի ու Արմեն Սարգսյանի սիրողական պատմության մասին իմանալով Վազգեն Սարգսյանին ձերկցելու համար տպեց սատ կցեց Հայաստանից մաքրեց շպրտեց դուրս։ Հետագայում նոր շատ շատերի խորհուրդներից ելնելով Արմեն Սարգսյանին օգտագործեցին որպես դեսպանի կարգավիճակի։ Այնպես որ լավաճանը դուք եք Նիկոլ Փաշինյանը, որտեղ Նիկոլ Փաշինյանը իր ուղին բռնած 2000 թվականներից հրապարակայնորեն թերթերում գրած, այսօր իրականացնում է, նա չի դավաճանում, իսկ սկզբունքում, իսկ դուք դավաճանում եք, դավաճանում եք ձեր պատիվ ու նամուսը Նիկոլի ոտքերի տակ թողած, ձեր փափկասուն, հա, այդպես ասեմ, ոնց է փոշվում, մաշկի, ես ենք է, վախը, ծավի վախը, հազար տեսակ ապտարություն եք կրտնի, բայց նամոսի համար պայքարի դուրս չեք գա, կսպասեք, հլը մի տեղ, կհիշեք Ռոբերտ Քոչարյան, դե թող կազմակերպի Ռոբերտ Քոչարյանը, այն դեպքում, երբ դուք ամեն մի չնչին ձեր յուրաքանչյուր 3 հոգու կատեգորիայի շանտաժը, որ 3 հոգիա պետք է շանտաժի դեմ նառնել, դուք չեք ոնց որ չեք միաբանվում Զանգեզուրի տղերքին մինչև առայժմ անօրինական կալանքի պահելու։ Ոնց որ դուք չեք պայքարում մի բանի համար, որ տղերքին մեղադրում են, պաշտոնապես արել են Նիկոլ Փաշինյանի մարզպետները, գյուղապետներն ու քաղաքապետները։ Այդ ոնց է լավ։ Եթե պետական ապարատը մարզպետի մակարդակով, վարչապետի նախարարների մակարդակով, որ իրավունքը չուներ փող վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար լինելով այդ ամբողջը հանդուրժեցի, իսկ հիմա հանդուրժում եք հերոս տղերքի, կարգին տղերքի, որ Սյունիքի համար ոտի հելան գործեցին, այսօր դատում են մի սովորականի նման։ Իսկ դու հիշեք էլի, երբ նայում եք Իսուս Քրիստոսի կինոն կամ կարծում եք կտակարանը, թե ոնց միայն սովորական գողի փոխարեն Իսուս Քրիստոսին կախեցին, խաչեցին, Աֆերիստ փիլիսոփաները կցան ելք։ Չէ որ պետք է Հիսուսը խաչվեր, որ հարություն առներ։ Մենք չկարողացանք իրականությունը, ճշմարտությունը աշխարհին թելադրել ու մատուցել, ինչ են թուրքերը մեզ մորթում, ինչ են մեզ գյավուր անում, որովհետև Մոհամեդի հակառակորդին այս երկրագնդի վրա, այս մարդկության մեջ Հիսուս Քրիստոսի կրոնը։ Ընդդեմ մուսուլմանական կրոնի քրիստոնեությունը հայերը ողջ աշխարհում տարածեցին 1720 տարի առաջ սկսած։ Նոր կամանց եկեկավ քրիստոնեությունը տարբեր պետությունների։ Եվ դրա համար են մեզ, թուրքերը, մուսուլմանները, մեր համդեպ նման դաժան ձեր է, այսինքն այն մուսուլմանները, որ Սյունի են կոչում, Փոլիշուհատ են ինձ չնրտակում իրան, որպես քրիստոնություն կրող, վերապրեցնող, տարածող ժողովուրդ։ Իսկ նրան։ Գիտեք, 1720 ամյակ ասելով, հիշեցի 20 տարի առաջ այսօրին, երբ Ռոբերտ Քոչարյանը նոր կարելի ասել, ընդամենը 1 տարի չկար, որ լիարժեք պետության կառավարման ղեկիներ, հոկտեմբերի 25-ի դեպքերից հետո։ Ուր են տականքները, Թլոշ Արամը, Վրանդը Խաչատրյան, Դեմքուսի Արամը, նշանից շատ էին, այնքան կուսակցությունների ղեկավարներ կային, որ դեմ էին Ռոբերտ Քոչարյանին, պահանջում էին, որ երկրի միջակա վատը ամենք էլ մյուս, ու չէին համբերում, որ Լևոնա Գրոզոյական թալանից, պատերազմից, երկրաշարժից,
քաղաքական դավաճանությունից, հայրենիքի դավաճանական գործողությունից բաց հայտումից եւ վիթ թալանից այդ բոլորի իրանից դուրս պրծած Հայաստան նոր ռեկավարը, որ հոկտեմբերի 27-ը նոր վերապրել, դուրս գալ պետություն, կառավարել պետություն, գործարքներ եւ այլն, բոլորը պահանջում էին դրախտային կյանք, պահանջում էին դաժանաբար, ուր է դու, թե սա նույնն էր թուրքական Հայաստան կոչումը, որ դուք այն ժամանակ չէ, ոնց է գալ Նիկոլ Փաշինյանին, ասում եմ, դու նոր այդ էիք, բանի, կամաց, ու սաղին մեղադրում եք արտասնում Նիկոլ Փաշինյանին, երբ դուք այդ պետության քաղաքական դեմքերն եք եղել, բյուջեին շատ պարզ դիտարկողն եք եղել, սահմանի և պատերազմական ռազմավարության ամենագիտակից տեսակետից դիտողն եք եղել, լսողն եք եղել, իմացողն եք եղել, որ թուրքը միշտ վախեցել է հայերին. Եվ այսօր պարտանում եք ինչով, մի կարճ փիլիսոփայությամբ արտահայտելու ինը պաստականջա շոր հայի, իսկ տակամանց թուրքի ենթակա ստորին մենգի, հա, ուր եք ասել։ 20 տարի առաջ Հայաստանը սկսեց ապրել իր վերելքը, 2020 թվականի վերջինից, 21 թվականներից, Հայաստանը սկսեց իր տնտեսական վերելքները։ Շատերը կհիշեք, քրիստոնեության ընդունության 1700-ամյակի ծրագիրը, որ իրականացրեց Ռոբերտ Քոչեյանը, որքան տուրիստներ են եկել Հայաստան, ինչպիսի մի Հայաստան սփյուռք եղբայրական այդ ամրությունը սկսվեց գործել, սփյուռքահայության և Հայաստանի հայության այդ ամրությունը սկսեց գործել, այսօր ասում եք, այնպես պետք է անենք, սփյուռքը, հայերը միաբանված լինեն, ոչ թե սենց պարակված, 20 տարի առաջ դրա հենասյունը վեց Ռոբերտ Քոչեյանը, նախ 1700-ամյակի տոնակատարությունը, որը ոչ միայն հայեր սփյուռքահայեր բերեց Հայաստան, այլ մի քանի միլիոններ քանակությամբ տուրիստներ, ստեղծվեց համահայկական խաղեր, որտեղ տարին մեկ անգամ ամբողջ աշխարհի հայություն հավաքում է Հայաստանով և 4 տարի մեկ անգամ միջազգային մակարդակի հայության փառատոն, մրցութային սպորտային փառատոն։ Երբ Ռոբերտ Քոչեյանը կյանքի կոչեց մեկ ազգ, մեկ մշակույթ, երկու պետություն գաղափարախոսությունը, որ այսօր Թուրքիա Էրդողանն է կրկնում, մեկ ազգ, երկու պետություն գաղափարախոսությունը, Թուրքն ընդդեմ մտից խոսեց, այլ ոչ չի խոսել։ Դուք այսօր խոսում եք ինչից, այն ամենից, ինչ արեց Ռոբերտ Քոչեյանը, ոնց եմ պատում, դավաճան եք, սաղ տականք եք, ստոր ու նենգ եք, որ ձեր աչքի առաջ պղծում է մի երկիր, մի պետություն, դուք ընդհանրեն ապրանքի գտնելու փոխան, գտնելուց բացի ուրիշ բան չեք անում, չեք ոգևում, չեք բարոյական արժեքի գալի, որ գնալ ու զգան, հետո կգան, չեն գա ջանդամը գան, թերելյան եք մանգալի, բայց դուք թերելյան չեք ուզում լինեք, Տիգրան մեծ եք գոռում, գոչում, իբր Անդրանիկ Փաշա եք ասում, բայց նրանց ընդհանրենը մեկ բասկի ուժը չեք ուզում դառնալ, բայց դուք դրա իրավունք ունում եք, բայց դուք չեք դավաճանա, խեք Նիկոլին կեցը Նիկոլ Փաշինյանը, որտեղ նա անում է, այդ բոզի տղեն անում է իր նպատակը, իր սկզբունքները իրագործում է, իսկ երկրիդ 25% ուժը ենթակա է դարել Նիկոլ Փաշինյանին, դուրս չի գալ ինձման, որ գիտեք ինչ կա, բարոյական արժեքները, հայկականությունը, սայն, պարտավոր եք, ոչ թե լանզարոտ եք, կոնվենցիա կամ թուրքական արժեքներ, այդ պարտավոր եք սա։ Չէ, չանեք, Facebook-ում իրար կերեք, սահմանում էր թուրքերը կամաց-կամաց Սևանին կհասնեն, Զանգեզուրը կտանեն, ջանդամը թե Զանգեզուրի տղեկը Բերդերում անօրինական չեն նստած,
Դամեզի պետք են իրան կարա։ Լեռներ, սար, զոր, դիք ու փոս, մեն ինչին ապեր։ Դժգույն սարերը ինչ են կանում։ Կամ է Սևան են մյուս հապ են կրասնի մրասնի կողմերը, ինչին ապետ կարա։ Հայաստան ինչին ապետ։ Մեն ազարե Սարգսյանը շիշ բրնողի իրայակել են, երևան ապրում են, էր մեզ իմ կրասնին պետ կա։ Վարձեն իսի սարը շատ պետք սարած գոմի մոմի հոտակար էր կողմերից, թող թուրքերին թողեք հազվետ կա։